Բարձրացեց։ Հիմա անունն է Վարդան Խալացյան։ Ունեմ ավելի քան 9 տարի գործունեության ասպարեզում։ Ներկայումս Business Development Group-ում կազմակերպում են QA դասընթացներ։ Ցավոք սրտի, հայաստանյան իրականության մեջ QA-ի դերը դեռ թերակնահատվում է։ Այդ նպատակով մեր կազմակերպած դասընթացը հնարավորություն կտա ձեռք բերել ոչ միայն տեսական, այլ նաև պրակտիկ գիտելիքներ, որը շատ կարևոր է հետագայում աշխատանք ճարելու նպատակով։ Դասընթացի ավարտից հետո ունենալու ենք մեր գործընկեր տարբեր ընկերություններում ինտերնշիփի ծրագրեր, որտեղ հնարավորություն ունենanak մասնակցելու։ Դասընթացի կեսից ավելի նվիրվածելու պրակտիկ պարապմունքներին, որտեղ ուսանողները հնարավորություն ունենան ընկալել, թե ինչպես է արվում QA-ը, ընդհանուր ծրագրավորման, ինչ-որ ծրագիր, product ստեղծելու գործընթացի մեջ սկզբից մինչև վերջ։ Ինչպես նաև մենք անձամբ մասնակցելու ենք այդ որոշակի իրական ծրագրերի տեստավորմանը, խնդիրների հայտնաբերմանը, նրանց հետագա ստուգված տարբերակների վերստուգման process-ներին։ Business Development Group-ում մեր training-ները սկսելու են ապրիլի 20-ին։ Գրանցվեք, համեցեք, կհանդիպենք։